Միացյալ Նահանգները այսօր հայտարարել է Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ սահմանելու մասին։ Ապրիլի 13-ին նախագահ Ջո Բայդենը ռուսաստանցի պաշտոնակից Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում առաջարկել է հանդիպել որևէ երրորդ երկրում և քննարկել երկկողմ հարաբերությունների առավել կնճռոտ խնդիրները։ Ենթադրվում է, որ հանդիպումը կարող է տեղի ունենալ Եվրոպայում։ Երեք Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հանդիպման է հրավիրել Ռուսաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Սալիվանին։ Ըստ ՌԻԱ Նովոստի գործակալության, Ուշակովը դեսպանին ներկայացրել է Կրեմլի դիրքորոշումը. Եթե Ամերիկան ցանկանում է բարելավել կապերը Ռուսաստանի հետ, ուրեմն ոչ մի նոր սանկցիա։ Եվ ահա, արդեն այսօր հայտնի դարձավ, որ Ամերիկան ընդունել է 10 դիվանագետների արտաքսելու որոշում և սահմանել է պատժամիջոցներ մի քանի տասնյակ պաշտոնյաների, ինչպես նաև կազմակերպություն ների նկատմամբ։ Արտաքսման հրահանգ ստացած մարդկանց թվում են դիվանագիտական անձնագրերով ռուսական հետախուզական կառույցների ծառայողներ։ CNN-ը հայտնել է, որ Նյու Յորքում եւ Վաշինգտոնում հավատարմագրված ռուսաստանցի դիվանագետներին կտրվի 30 օր Ամերիկայի տարածքը լքելու համար։ Պատժամիջոցների ենթարկվածների ցանկում 32 ֆիզիկական անձ եւ 6 ընկերություններ, որոնք նպաստում են ռուսաստանի ապօրինի կիբերակտիվությանը։ Այդ անձին եւ ընկերությունները փորձել են միջամտել 2020 թվականի ամերիկյան նախագահական ընտրություններին և ապա տեղեկատվություն են տարածել։ Ըստ ամերիկյան հետախուզական կառույցների, կիբերգրոհների նպատակն էր նոյեմբերյան ընտրություններում սատարել գործող նախագահ հանրապետական Դոնալդ Թրամփին և վարկաբեկել դեմոկրատական թեկնածու Ջո Բայդենին։ Ամերիկյան կողմը պատժում է ռուսներին նաև Աֆղանստանում ապակայունացնող գործողությունների դիմելու, մասնավորապես ԱՄՆ-ի և դաշնակիցների զինծառայողների վրա հարձակվող թալիբներին պարգևավճարներ տրամադրելու համար։ Պատժամիջոցները սահմանվում են ամերիկյան նախագահական ընտրություններին միջամտելու նպատակով SolarWinds ընկերության կայքէջը հակերային գրոհով կոտրելու և դրա միջոցով ամերիկյան բազմաթիվ մասնավոր և առնվազն 9 պետական հիմնարկների, այդ թվում ֆինանսների, առևտրի, արդարադատության նախարարությունների կայքէջեր ներխուժելու համար։ Վերլուծաբանները հանգել են այն եզրակացության, որ կիբերային գրոհները իրականացրել է APT-29, նույն ինքը Cozy Bear հակերային խումբը, որը աշխատում է Ռուսաստանի արտաքին հետախուզության պատվերով։ Երեկ Վաշինգտոնում Սենատի հետախուզության հարցերով հանձնաժողովում ռուսական վտանգին է անդրադարձել ազգային հետախուզության տնօրեն Ավրիլ Հեյնզը։ And next, with respect to Russia, it will also employ, as we've reported publicly, new weapons and cyber capabilities to threaten the United States and its allies. Ռուսաստանը կշարունակի կիրառել կիբեր կարողությունները եւ սպառնալ Միացյալ Նահանգներին ու մեր դաշնակիցներին, խեղաթյուրել ընտրարշավները, հատկապես ամերիկյան ընտրությունների պարագայում, պառակտումներ սերմանել եւ ազդել ընտրություններում որոշումներ կայացնելու վրա, ասել է Հեյնզը։ And seeks to use malign influence campaigns, including in the context of US elections, to undermine our global standing, so discord and influence US decision making. Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը այսօր ասել է, թե Ռուսաստանը դատապարտում է սանկցիաների քաղաքականությունը եւ այն ապօրինի է համարում։ Что касается санкций, то здесь подход он никак не может измениться. Мы осуждаем любые санкционные такие устремления. Փոխադարձության սկզբունքը ուժի մեջ է, եւ բոլոր դեպքերում Ռուսաստանը կձեռնարկի պատասխան միջոցներ սեփական շահերը երաշխավորելու համար, ասել է Պեսկովը։ Այդ մասին է այսօր ասել նաեւ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Ответ на санкции будет неотвратимым. Вашингтон այս անգամ պատժի նոր եղանակ է ընտրում ամերիկյան ֆինանսական հաստատություններին կարգելվի անմիջական կարգով գնել Ռուսաստանի ֆինանսների նախարարության կենտրոնական բանկի եւ ազգային հարստության հիմնադրամի պարտատոմսերը։ Ռուսաստանի խորհրդարանի վերին պալատի դաշնային խորհրդի բյուջեի եւ ֆինանսական շուկաների կոմիտեի փոխնախագահ Սերգեյ Ռյաբուխինը վստահեցնում է, թե ռուսական պետական պարտքը սանկցիաների ենթարկելը իհարկե վնաս կհասցնի դաշնության տնտեսությանը, սակայն այն ճգնաժամ չի առաջացնի, քանի որ Ռուսաստանը ունի և անհրաժեշտ ներքին պահուստներ և ոչ դոլարային արժույթով արտաքին միջոցներ։ Այնուամենայնիվ, չնայած այդ հավաստիացումներին, երբ հրապարակվել են մոտալուտ սանկցիաների մասին առաջին լուրերը, ռուսական ազգային տարադրամի ռուբլու արժե զրկումը արագացել է։ Հարցված ռուսաստանցիները մտահոգություն են հայտնում սանկցիաների վերաբերյալ և ենթադրում են, որ դրանք կազդեն
թե շուկայի եւ թե մարդկանց կենսամակարդակի վրա։